Հաղորդումը պատրաստվել է իրական փաստերի հիման վրա։ Նյութը տրամադրել է Հայաստանի Հանրապետության ոստիկանությունը։ Ցուցադրման հեղինակային իրավունքը պատկանում է կրիմինալ ժամամսագրին։ Հաղորդման գլխավոր հովանավորն է Համբիկ Տուրը։ Հաճելի ուղևորություններ հաճելի մարդկանց համար։ Եթերում կրիմինալ ժամ հաղորդաշարի հերթական թողարկումն է, բարև ձեզ։ Բացի այն, որ Ալավերդյանը գրեթե կես տարի կոկորդիլոս տեսակի թմրամիջոց էր օգտագործում, եւս մի զբաղմունք էլ ուներ։ Նախկինում 3 անգամ խարդախության համար դատապարտվել էր, սակայն կալանավայրից դուրս գալուց հետո Ալավերդյանը չէր հրաժարվել այդ անօրեն գործից։ Ապրիլի 28-ին ժամը 21:30-ին ոստիկանության ավանի բաժանմունքի ծառայողներն իրացնելով ստացված տեղեկությունները թմրամիջոց պահելու եւ օգտագործելու կասկածանքով բերման ենթարկեցին Երևանցի 48-ամյա Կարեն Ալավերդյանին։ Խուզարկությամբ Ալավերդյանի մոտից հայտնաբերվեցին դատարկ երկու ներարկիչ եւ ապակեսրվակ շականակագույն հեղուկանման զանգվածով։ Ըստ կասկածյալի խոստովանության գրեթե կես տարի կոկորթիլոս տեսակի թմրամիջոց էր օգտագործում, իսկ սրվակի պարունակությունը թմրանյութ թե որը պատրաստել էր անձամբ իր օգտագործման համար։ Բերման ենթարկելուց հետո ավանի ոստիկանները չդադարեցրին օպերատիվ աշխատանքները եւ հմուտ գործողությունների ու խաչաձև հարցաքննությունների արդյունքում պարզեցին, որ Ալավերդյանը բացի թմրամիջոց օգտագործելուց մեկ այլ անձավոր զբաղմունք էլ ուներ։ Նախկինում 3 անգամ խարդախության համար դատապարտվելուց հետո Ալավերդյանը չէր հրաժարվել այդ անօրեն գործից եւ կալանավարից դուրս գալուց հետո էլ շարունակել էր նախկին մեթոդներով առաջ շարժվել, մեկը մյուսի հետևից իր թակարդը գցելով դյուրահավատների։ Իսկ հանցավոր գործունեության մեթոդը հետևյալն էր։ Ձերսը մտել եմ հայտարարությունը, մտել եմ տեսել լավաբանքը, եղել տվել, ասել եմ վերս տվեք, տանեմ վաճառնեմ, ինչ չեմ բերել։ Հայտնաբերվածը փաթեթավորվել եւ ուղարկվել է փորձաքննության։ Հանգամանքները բարձվում են։ Ոստիկանները հիմնավոր կասկածներ ունեն, որ Կարեն Ալավերդյանի խարդախություններից դուժել են այլ քաղաքացիներ եւս, որոնք կարող են դիմել ոստիկանության ավանի բաժանմունք կամ մոտակա բաժին։ 3 դուժող, 3 դանակահարություն եւ 1-ը մյուսին հաջորդող 3 ահազանգ ոստիկանությունում։ Ահա այսպիսին էր կատարված հանցագործության կարճ նկարագիրը։ Իսկ ոստիկաններին դժվար աշխատանք էր սպասվում՝ թարմ հետքերով բացահայտելու կատարվածը։ Ապրիլի 23-ին կեսօրն անց ոստիկանության քանակեր Զեյթունի բաժնում ահազանգերի իսկական տեղատարափ էր։ Առաջին ահազանգը հնչեց ժամը 14:35-ին Միքայելյանի վիրաբուժական ինստիտուտ փակ բաժնետիրական ընկերությունից էր։ Հայտնում էին, որ կրծքավանդակի ծակած կտրած վեր կախտորոշմամբ իրենց է դիմել մի երիտասարդ։ Օպերատիվ խումբը նոր էր դուրս եկել ոստիկանության բաժնից, երբ ստացվեց նոր ահազանգ։ Այս անգամ առաջին համալսարանական հիվանդանոցից էր։ Բուժօգնության դիմացը նույնպես երիտասարդ էր եւ նույնպես կտրած ծակած վերքով։ Ընդամենը ռոպեներ ու հերթապահ մասի հեռախոսը կրկին չարագուշակ զրնգալու էր։ Ժամը 16:15 էր։ Սա վերջինն էր կրկին հիվանդանոցից։ Նաերի բժշկական կենտրոնից նույնաբովանդակ հաղորդում՝ բուժ հաստատություն է դիմել մի երիտասարդ կտրած ծակած վերք ախտորոշմամբ։ Կանաքեր Զեյթունի ոստիկանների առաջ բարդ խնդիր էր։ Ձերքի տակ ընդամենը կես ժամում վիրավորված 3 դուժողի մասին ստացած հաղորդումներն էին, իսկ կատարված անհրաժեշտ էր, այսպես ասած, տակ հետքերով բացահայտել, կանխելու հնարավոր կասկածյալների հնարավոր փախուստը պատասխանատվությունից։ Անմիջապես ձեռնարկվեցին անհետաձգելի օպերատիվ հետախուզական միջոցառումներ երիտասարդների հիվանդանոցում հայտնվելու պատճառները հանգամանքները պարզելու ուղղությամբ։ Շատ արագ ակնհայտ էր դառնալու, որ դանակահարություն էր կատարվել։ Շարունակական գործողություններով ժամեր անց բացահայտվեց տանակ ճոճողի ինքնությունը։ Երևանցի 22-ամյա Աշոտ Նիկոյանն էր, որը օպերատիվ բացատրական աշխատանքի արդյունքում նույն օրը ժամը 20:30-ին ինքնակամ ներկայացավ ոստիկանության քանակեր Զեյթունի բաժին եւ պատմեց, որ դանակահարվածների հետ կրվել էր սիրած աղջկա համար, որ իր դեմ ոչ թե 3-ն են եղել, այլ անհամեմատ շատ էին ախոյանները, ու դանակն էլ նրանցից մեկի ձեռքից էր խլել։ Ապրիլի 23-ին ժամը 2-ի կոմերը տեսել տղուն աղջկա հետ։ Կանչեցի վերև, գնացին տենց ճամփին հավաքվան։ Մոտավորապես 10-20 կամ կողմ քշքիչ։ Իջանք այդ դեպի գծերի կողմ, հարցրին ինչ կա այդ աղջիկը, այդ ինչ կապ ունի։ Տենց ընթացքում մեկը եկավ կողից քարը ծերը բա։ Այդ խես տենց Խոսունյանի գորելո բանան, առաջ եկավ, որ ասի, ես խես քարի վերաբերալ բան ասի, չեմ հիշում ինչ կոնկրետ։ Տենց կողից մեկը խփեց ու կարևը գնաց քարերը բանով սկսան խփել։ Ընթացքում ընկած աշկումի վրա այդ օր հելա, գլխս բռնած էս տեսեր քարը կպե, տենց տեսոր մեկը դանակով բանան, դանակը աջ ձեռով պահի, էս ձեռով քաշեց, էս կդրվավ, տենց կսա խարը բանան էլ միջա փախան։
Նիկոյանի պատմածի արժանահավատությունը նախաքննական մարմինը դեր կպարզի։ Այնուամենայնիվ, նման փաստերից հատկապես երիտասարդները պիտի անհրաժեշտ դասեր քաղեն ու ի վերջո ընկալեն, որ ոմակային հոգեբանությամբ տարակարծությունները լուծելը երբեմն աղետալի հետևանքներ է ունենում։ Ներկայացնում ենք դրամանենգության երկու դեպք։ Եթե առաջինում գործող անձինք երիտասարդ ամուսիններ էին, ապա երկրորդ դեպքում ընդամենը 21 ամյա հասակակիցներ էին, որոնք չակերտավոր գտել էին հեշտ ապրելու միջոց և տանը սովորական տպիչով, սովորական A4 ֆորմատի թղթի վրա տպում և իրացնում էին կեղծ թղթադրամներ։ Ապրիլի 26-ին ժամը 15:30-ին ոստիկանության Էրեբունու բաժին ահազանգ ստացվեց։ Մայրաքաղաքի Սասունցի Դավթի փողոցում գտնվող խանութներից մեկում կեղծ փողեր իրացնելու դեպքեր գրանցվել։ Ահազանգը ստանալուն պես ոստիկանական խմբերն արագ մեկնեցին նշված հասցե, որտեղից էլ ոստիկանության Էրեբունու բաժին բերման ենթարկեցին 22-ամյա Կարինե Անդրեասյանին։ Անձնական խուզարկությամբ նրա դրամապանակից հայտնաբերվեցին 1000 դրամ անվանական արժողությամբ 49 կեղծ թղթադրամ։ Ոստիկանության կազմակերպված անձավորության դեմ պայքարի գլխավոր վարչության և Էրեբունու բաժնի ծառայողների համալիր գործողությունների շնորհիվ պարզվեց, որ կասկածյալը մենակ չէր գործել։ Օպերատիվ բացատրական միջոցառումների արդյունքում նույն օրը ժամը 19-ին ոստիկանության բաժին ներկայացավ նրա ամուսինը, 29-ամյա Էդգար Ղևոնդյանը։ Քննությամբ պարզվեց, որ ժամը 15-ից 15:30-ն ընկած ժամանակահատվածում նախ ամուսինն էր մտել նշված մթերային խանութ ու ծխախոտ գնել, վճարելով 1000 դրամ անվանական արժողությամբ թղթադրամ։ Նրա հեռանալուց հետո միայն վաճառողուհին հասկացել էր, որ թղթադրամը կեղծ է, և զանգահարել էր ոստիկանություն։ Մի քանի րոպե անց խանութ էր մտել արդեն Ղևոնդյանի կինը, Կարինե Անդրեասյանը, և փորձել կատարել գնումներ, բայց չէր հասցրել, քանի որ դեպքի վայրում էին նաև ոստիկանները։ Ղևոնդյանի մասնակցությամբ կատարված զնությամբ հայտնաբերվել և արգրավել են նրա թաքցրած կեղծ 1000 դրամանոց 53 թղթադրամները։ Փաստի արդիվ ոստիկանության Էրեբունու քնչական բաժնում հարուցվել է քրեական գործ քրեական օրենսգրքի 202 հոդվացի 2-րդ մասի 2-րդ կետի հատկանիշներով։ Կարինե Անդրեասյանի նկատմամբ խափանման միջոց է կիրառվել ստորագրություն չհեռանալու մասին, իսկ Էդգար Ղևոնդյանը տերպակալվել է։ Դրամանենգության հաջորդ դեպքը գրանցվեց մի քանի օր անց, ապրիլի 29-ին ժամը 16:10-ին ոստիկանության Նորնորքի բաժնի քրեական հետախուզության բաժանմունքի ծառայողները կեղծ թղթադրամների իրացման վերաբերյալ տեղեկություններ էին ստացել։ Ոստիկանության կազմակերպված հանցավորության դեմ պայքարի գլխավոր վարչության և Երևան քաղաքի վարչության բարեկապահակետային ծառայության գնդի 2-րդ վաշտի ծառայողների հետ իրացնելով ստացված տեղեկությունները բերման ենթարկեցին 21-ամյա հասակակիցներ Գուրգեն Գալստյանին և Արմեն Խաչատրյանին։ Բացատրական և քնչական գործողությունների շնորհիվ պարզվեց, որ 1000 և 5000 դրամ անվանական արժողության կեղծ թղթադրամները Գուրգեն Գալստյանը պատրաստել էր ընդամենը մի քանի օր առաջ, նույնիսկ հասցրել էր մի քանիսը ծախսել։ Տպիս սարքով տանը պատրաստել եմ A4 ֆորմատի թղթից կեղծ 5000 դրամանոցներ և 1000 դրամանոցներ և իրացրել եմ մարշուտներում երթուղայիններում էլի։ Մեկ է մի հատ խանութում։ Գալստյանի տան խուզարկությամբ հայտնաբերվեցին և արգրավեցին համակարգիչն ու տպիչ սարքերը, նաև 1000 և 5000 դրամ անվանական արժողության կեղծ թղթադրամներ, որոնք պահված էին շենքի հետնամասում գտնվող ավտոտնակի կտուրում։ Գուրգեն Գալստյանն ու Արմեն Խաչատրյանը ձերբակալվել են, նախաքննությունը շարունակվում է։ Հուլիսին, օգոստոսին և սեպտեմբերին 3 երթ դեպի Հայաստան համբիկ տուրի հետ։ Եթե դեռ չեք գրանցվել, շտապեք։ Անմոռաց շրջագայություն և պտույտներ Հայաստանի բոլոր շրջաններում՝ Սևան, Դիլիջան, Ջերմուկ, Էջմիածին, Ծաղկաձոր և այլն։ Այցել պատկերասրահ, Մատենադարան, Հաղպատ, Օշական, Գանձասար և բազմաթիվ այլ պատմական և տեսարժան վայրեր։ Հատուկ շրջագայություն պատմական Ղարաբաղում։ Օրը 3 անգամ սնունդ բարձրակարգ ռեստորաններում, Երևանում կգիշերեք Անի հյուրանոցում։ Երթերը կազմակերպում և անցկացնում է անձամբ համբիկը։ 25 տարվա փորձառություն ունեցող Genis Immigration և Social Services հաստատությունը մասնագիտացած է գաղթականական, քաղաքացիության և սոցիալական օրենքների մեջ։ Լավագույն արդյունքներ, լավագույն սպասարկում և նվազագույն վճարում։ Միայն մեկ հեռախոսազանգով կարող եք բարելավել ձեր ընտանիքի բոլոր գաղթականական և սոցիալական խնդիրները, օգտվելով հետևյալ ծառայություններից. Ամերիկայի քաղաքացիություն առանց քննության, բժշկական թղթերի նախապատրաստում, թարգմանություն քաղաքացիության հարցազրույցների ժամանակ, նաև կատարվում է live scan finger printing, մատնահետք։
Omnia Legal, սայն իրավաբանական գրասենյակն է, որտեղ օգնել են հազարավոր մարդկանց։ Ավտովթարների դեպքում մեր իրավաբանները ճիշտ կգնահատեն իրավիճակը եւ համապատասխան օգնությունը երաշխավորված է։ Մենք ձեր փոխարեն դատարանում կվիճարկենք նաեւ ոստիկանի կողմից տրված դուժերը։ DUI, ինքնուրույն մի փորձեք ոստիկանի հետ կամ դատարանում լուծել խնդիրը։ Մեր իրավաբանները մեծ փորձ ունեն այս հարցում։ Bankruptcy Chapter 7 13 11 մասնագիտական արագ եւ շահավետ օգնություն եւ վերջապես misdemeanor criminal law գաղթականական եւ այլ իրավաբանական հարցերով դիմեք մեր գրասենյակ։ Ցանկացած տեսակի համակարգիչների վերանորոգում, ծրագրային սպասարկում, վարակների, վայրուսների վերացում եւ այլ համակարգչային ծառայություններ։ Ցանկության դեպքում հնարավոր է նաեւ մոնտաժային, խաղային եւ այլ հատուկ համակարգիչների պատրաստում։ Արագ, մատչելի եւ որակյալ սպասարկում։ Զանգահարեք 818 635 22 22։ Milenpress, տպարան, որը երկար տարիներ աշխատում է համայնքի մեծ եւ փոքր հայտնի շատ բիզնեսների հետ։ Milenpress-ում ամեն ինչ արվում է շատ արագ, որակով եւ որ ամենակարևորն է բավականին մատչելի։ Ծառայությունների տեսականին բազմազան է։ Այցեքարտեր, բուկլետներ, բրոշուրներ, կատալոգներ, օրացույցներ, պիտակներ, հաշվապահական, բժշկական եւ այլ բլանկներ, պատուհանների, դռների եւ այլ գովազդային վահանակներ, թղթապանակներ, հրավիրատոմսեր, ծրարներ, մենյուներ, բացիկներ, գրքեր եւ ամսագրեր ու շատ այլ ծառայություններ առաջարկում է Milenpress-ը։ Հայ ավտո, Sales and Leasing, 1999 թվականից Լոս Անջելոսի հայ համայնքին սպասարկող հայ ավտոընկերությունը իր աննախադեպ փաթեթներն է առաջարկում բոլոր նրանց համար, ովքեր ցանկանում են նոր ավտոմեքենաներ գնել կամ վարձակալել արագ առանց ավելորդ քաշքշուկի եւ ամենակարևորը ցածր ամսավճարներով։ Կնայեք ձեր ժամանակն ու գումարը։ Այս ամսվա բացառիկներն են։ Օրեր առաջ մայրաքաղաքի հաղթանակ զբոսայգում կրակոցներ հնչեցին։ Դուժողները դիմել էին բուժօգնության եւ բնականաբար ոստիկանները անմիջապես իմացան դեպքի մասին։ Օպերատիվ հետախուզական համալիր միջոցառումների եւ բացատրական աշխատանքների շնորհիվ Խաչատուրյան եղբայրները ինքնակամ ներկայացան ոստիկանություն եւ պատմեցին դեպքի մանդրամասները։ Ապրիլի 26-ին ժամը 23:10-ին Սուրբ Գրիգոր Լուսավորիչ բժշկական կենտրոնից ոստիկանության քանակեր Զեյթունի բաժին ահազանգ ստացվեց։ Բուժօգնության էին դիմել 3 քաղաքացի, որոնցից 2-ը դեմքի շրջանում ստացած այրվածքներով, իսկ 3-ը աջ ճաճանչոսկրի տիպիկ դեղի կոտրվածքով։ Ահազանգը ստանալուն պես օպերատիվ խմբով մեկնել ենք հիմնադանոց, որտեղ պարզել ենք, որ դուժողներից 2-ը մարմնական վնասվածքներ ստացել են նույն օրը երեկոյան հաղթանակ զբոսարկում Մայր Հայաստան ՀՀ-ի հարևանությամբ տեղի ունեցած վիճաբանության ժամանակ անհայտ անձի կողմից գազային ատրճանակից արձակված կրակոցների հետևանքով, իսկ երրորդը մարմնական վնասվածքները ստացել է Սպիտակ գույնի ՎԱԶ 2121 Նիվայի վարորդի կողմից վերջինիս վրաերթի ենթարկելու հետևանքով։ Ձեռնարկված օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում շատ կարճ ժամանակում ոստիկանության քանաքեր Զեյթունի բաժնի քրեական հետախույզներին հաջողվեց բացահայտել դեպքի մանրամասները։ Պարզվեց, որ դուժողներից 2-ի ուղղությամբ գազային ատրճանակով կրակել է Երևանցի 28-ամյա Արշակ Խաչատուրյանը, իսկ հիվանդանոցում հայտնված 3-րդ քաղաքացուն իր ավտոմեքենայով վրաերթի է ենթարկել Արշակի եղբայրը, 24-ամյա Սարգիս Խաչատուրյանը։ Իրականացված օպերատիվ բացատրական աշխատանքների արդյունքում դեպքի հաջորդ օրը ժամը 13:30-ին Խաչատուրյան եղբայրները ինքնակամ ներկայացան ոստիկանության քանաքեր Զեյթունի բաժին եւ պատմեցին կատարվածը։ Վիճաբանությունը սկսվել էր այն բանից հետո, երբ վնասել էին հաղթանակ զբոսայգու Մայր Հայաստան արձանի մոտ տեղադրված հեռադիտակի շրջանակը։ Ճաստուկ սպեի միքը փչացել են, հարբած վիճակում զսելենից վնասել են ու ես հստիպված օգտագործել եմ գազային ատրճանակ ինքնապաշտպանություն։ Ոստիկանությունում Արշակ Խաչատրյանը ներկայացրեց նաև ռևոլվեր ռեկ տեսակի 9 մմ դրամաչափի գազային ատրճանակը կրակված 6 փամփուշտի պարկուշներով, որոնք արգրավվել, փաթեթավորվել եւ ուղարկվել են ոստիկանության փորձակրիագիտական վարչություն։ Նշանակվել են համալիր փորձակնություններ։ Փաստի արդի վարուցվել է քրեական գործ, քրեական օրենսգրքի 258 հոդվածի 3-րդ մասի առաջին կետի եւ
177 հոդվածի երկրորդ մասի առաջին կետի հատկանիշներով նախաքնությունը վարում է ոստիկանության քանաքեր զեյթունի քնչական բաժինը։ Իմ մարմինն է ու նրա հետ ինչպես վարվել է իմ գործն է։ Սա է այն ավանդական խոսքերը, որ գրեթե միշտ որպես արդարացում բերում են մարմնավաճառները։ Եվ որքան էլ նման արդարացումը մարմնավաճառների հիմնական զենքն է դարձել, երևույթը այնուամենայնիվ հակահասարակական հնչեղություն ունի։ Մարմնավաճառության դեմ պայքարը, կանխարգելիչ միջոցառումները ոստիկանության կողմից մշտական բնույթ են կրում։ Պարբերաբար ստուգայցեր են անցկացվում մարմնավաճառների հնարավոր հավաքատեղիներում, իսկ հայտնաբերված մարմնավաճառները ստուգման են ուղարկվում մաշկավեներական կենտրոն։ Հերթական ստուգայցն անցկացվեց ապրիլի 26-ին Շենգավիթ և Էրեբունի վարչական շրջաններում։ Ձեռնարկված միջոցառումների արդյունքում մարմնավաճառությամբ զբաղվելու կասկածանքով ոստիկանության Շենգավիթի բաժին բերման ենթարկվեցին 17, Էրեբունու բաժին 5 անձինք։ Դեմքերը թաքցնող այս կանայք թերևս գիտակցում են, որ իրենց արարքն անպատվաբեր է, որ մարմինն ապրանք դարձնելը անբարոյականություն է, իսկ նյութական ծանր վիճակում գտնվելու պատրվակը քննություն չբռնող։ Իմ մարմինն է ու նրա հետ ինչպես վարվելը իմ գործը, արդարացումը, որքան էլ մարմնավաճառությամբ զբաղվողների հիմնական զենքն է, երևույթը հակահասարակական հնչողություն ունի։ Ընդհանրապես մարմնավաճառության դեմ պայքարը իր առանձնահատուկ մոտեցումներն ունի։ Այն դժվար կանխարգելվող երևույթ է մնալու, քանի դեռ մարմնավաճառն ինքը չի գիտակցի ու չի հրաժարվի անբարո վարքագծից։ Գիշերային թիթեռնիկների այս խումբն ապրիլի 26-ին բերման ենթարկվեց ոստիկանություն, ապա ներկայացվեց մաշկավեներական դիսպանսեր ստուգման։ Նրանց վարչական պատասխանատվության ենթարկելու վերաբերյալ հարցում է ուղարկվել ոստիկանության ինֆորմացիոն կենտրոն։ Հուլիսին, օգոստոսին և սեպտեմբերին 3 երթ դեպի Հայաստան հանբիկ տուրի հետ։ Եթե դեռ չեք գրանցվել, շտապեք։ Անմոռաց շրջագայություն և պտույտներ Հայաստանի բոլոր շրջաններում՝ Սևան, Դիլիջան, Ջերմուկ, Էջմիածին, Ծաղկաձոր և այլն։ Այցել պատկերասրահ, Մատենադարան, Հաղպատ, Օշական, Գանձասար և բազմաթիվ այլ պատմական և տեսարժան վայրեր։ Հատուկ շրջագայություն պատմական Ղարաբաղում։ Օրը 3 անգամ սնունդ բարձրակարգ ռեստորաններում։ Երևանում կգիշերեք Անի հյուրանոցում։ Երթերը կազմակերպում և անցկացնում է անձամբ հանբիկը։ دفتر خدمات جنی با انجام کلیه امور اداره مهاجرت خصوصاً تابعیت بدون امتحان و اخذ حقوق SSI کافی دیزابیلیتی سوشال سکیوریتی مدیکال انگشت‌نگاری الکترونیکی نوتاری ترجمه متون و بسیاری خدمات دیگر اکنون با پرسنل با تجربه خود آماده ارائه و انجام کلیه خدمات مربوط به سفارت ایران شامل وکالتنامه ها قید حیات گذرنامه شناسنامه ترجمه انحصار وراثت کارت ملی وصیت‌نامه ثبت ازدواج طلاق و فوت مترجم شفاهی جهت اداره مهاجرت و دفاتر دیگر می باشد. اومنیا لگل ساین իրավաբանական գրասենյակն է, որտեղ օգնել են հազարավոր մարդկանց։ Ավտոբթաների դեպքում մեր իրավաբանները ճիշտ կգնահատեն իրավիճակը եւ համապատասխան օգնությունը երաշխավորված է։ Մենք ձեր փոխարեն դատարանում կվիճարկենք նաեւ ոստիկանի կողմից տրված դուժերը։ DUI ինքնուրույն մի փորձեք ոստիկանի հետ կամ դատարանում լուծել խնդիրը։ Մեր իրավաբանները մեծ փորձ ունեն այս հարցում։ Bankruptcy Chapter 7 13 11 մասնագիտական արագ եւ շահավետ օգնություն եւ վերջապես misdemeanor criminal law գաղթականական եւ այլ իրավաբանական հարցերով դիմեք մեր գրասենյակ։ Ցանկացած տեսակի համակարգիչների վերանորոգում, ծրագրային սպասարկում, վարակների, վայրուսների վերացում եւ այլ համակարգչային ծառայություններ։ Ցանկության դեպքում հնարավոր է նաեւ մոնտաժային, խաղային եւ այլ հատուկ համակարգիչների պատրաստում։ Արագ, մատչելի եւ որակյալ սպասարկում։ Զանգահարեք 818-635-2222։ Միլենպրես, տպարան, որը երկար տարիներ աշխատում է համայնքի մեծ եւ փոքր հայտնի շատ բիզնեսների հետ։ Միլենպրեսում ամեն ինչ արվում է շատ արագ, որակով եւ որ ամենակարևորն է բավականին մատչելի։ Ծառայությունների տեսականին բազմազան է։ Այցեքարտեր, բուկլետներ, բրոշուրներ, կատալոգներ, օրացույցներ, պիտակներ, հաշվապահական, բժշկական եւ այլ բլանկներ, պատուհանների, դռների եւ այլ գովազդային վահանակներ, թղթապանակներ, հրավիրատոմսեր, ծրարներ, մենյուներ, բացիկներ, գրքեր եւ ամսագրեր ու շատ այլ ծառայություններ առաջարկում է Միլենպրեսը։ Հայ ավտո, Sales and Leasing, 1999 թվականից Լոս Անջելոսի հայ համայնքին սպասարկող հայ ավտո ընկերությունը իր աննախադեպ փաթեթներն է առաջարկում բոլոր նրանց համար, ովքեր ցանկանում են նոր ավտոմեքենաներ գնել կամ վարձակալել արագ առանց ավելորդ քաշքշուկի և ամենակարևորը ցածր ամսավճարներով։ Խնայեք ձեր ժամանակն ու գումարը։ Այս ամսվա բացառիկներն են։
Վանաձորում արձանագրված այս երկու դեպքերը ներկայացնում ենք մեկ տեսաշարով։ Դեպքերից յուրաքանչյուրը իսկապես խորհելու և զգուշանալու տեղիք են տալիս։ Նամանավանդ առաջին դեպքում, երբ վստահությունը չարաշահվում է, իսկ մասնագիտական պարտականությունը օգտագործվում է ի վնաս որևէ քաղաքացու, կազմակերպության կամ պետության։ Այսօր դժվար է պատկերացնել մեր կենցաղն առանց բանկային համակարգի, ավելի ճիշտ բանկերի վարած վարկային քաղաքականության։ Հիփոթեք, սպառողական, ավանդ, ապառիկ ու նման այլ տեսակի վարկերն այսօր անբաժան են մեզանից։ Փնտրում ու գտնում ենք համապատասխան բանկը, ուսումնասիրում պայմաններն ու դիմում գրում։ Կան վարկի տեսակներ, որոնք ձևակերպելիս անհրաժեշտ է լինում գրավ դնել տունը, մեքենան, ոսկեղենը։ Հենց այս ազնիվ մետաղն էլ պատճառ դարձավ, որ բանկերից մեկի վանաձորյան մասնաճյուղում բացահայտվի հազվադեպ պատահող մի անազնվություն։ Վանաձորցի Կամո Աֆիցերյանը 2002 թվականից աշխատում էր Ինեկո Բանկ Փակ Բաժնետիրական Ընկերության Վանաձորի մասնաճյուղում որպես ոսկերիչ փորձագետ, և ինչպես նշում են նրան ճանաչողները, ոսկու նման էլ ազնիվ համբավուն էր։ Կամո Աֆիցերյանին բնութագրում են որպես բավականին փորձառու մասնագետ։ Կամո Աֆիցերյանի ազնիվ ուսերի ներդրված կարևոր մի առաքելություն՝ ստուգել գրավադրվող ոսկեղենի հարգը, չափը, գինը, ինչի հիմա վրա էլ բանկն իրականացնում էր համապատասխան վարկավորում։ Երկար տարիների ընթացքում որևէ խնդիր չէր առաջացել ու չէր էլ առաջանա, եթե այս տարվա փետրվարին ժամկետը խախտած մի վարկառուի գործով բանկը չդիմեր դատարան։ Ոսկու գրավով ժամկետանց վարկառուի գործը ներկայացվել է դատարան, պահանջ ենք ներկայացել վարկառուի նկատմամբ։ Դատարանը որոշում է կայացել գրավի բռնագազման վերաբերյալ։ Արգրավման գործողությունների ժամանակ ՏԱԿ ծառայության կողմից հրավիրվել է անկախ փորձագետ, ով բացահայտել է, որ ոսկերիչ Կամո Աֆիցերյանի կողմից ոսկեղենի գրավի գնահատման ախտում նշված իրերի հարկը չի համապատասխանում իրականությանը։ Նշված դեպքով Ինեկո Բանկի գործադիր տնօրենի տեղակալի կողմից Լոռու մարզային վարչություն ներկայացվել է հայտարարություն առայն, որ ունենք դեպք, երբ ոսկերիչի կողմից իր մասնագիտական պարտականությունները կատարվել են թերացման, որի արդյունքում ունենք գրավի անհամապատասխանություն։ Այնինչ պարզեցին ոստիկանները, անակնկալ էր լինելու հենց բանկի աշխատակիցների համար։ Ոստիկանության Լոռու մարզի քնչական բաժնում հարուցված քրեական գործի ընթացքում պարզ դարձավ, որ Կամո Աֆիցերյանը 2011 թվականի հունիսի 24-ից մինչև այս տարվա փետրվարը իջարս էր գործադրել իր լիազորությունները։ Կամո Աֆիցերյանը աշխատանքի ընդունվելով Ինեկո Բանկ Փակ Բաժնետիրական Ընկերության Վանաձորի մասնաճյուղում որպես ոսկերիչ փորձագետ և ունենալով նույն բանկում ոսկի գնահատելու գրավ ընդունելու լիազորություն, իր այդ լիազորությունը ի վնաս բանկի օգտագործելով 2011 թվականի հունիսի 24-ից մինչև 2013 թվականի փետրվարի 7-ն ընկած ժամանակահատվածում տարբեր քաղաքացիներից որպես ոսկի գրավ է ընդունել այլ մետաղից պատրաստված զարդեր և թվով 5 տասնյակից ավել պայմանագրեր կնքելով պատճառել բանկին շուրջ 45 միլիոն 500 հազար դրամի վնաս։ Բայց ինչպես համոզում են բանկի ղեկավարները, ճիշտ է ասված, չկա չարիք առանց բարիքի։ Այս մի դեպքն է բացահայտվել, որը որ ի զարմանս մեզ երևի հանկարծակի աստուկամով բացահայտվել է, որ հանցագործությունը ավելի խոշոր չափեր չկրի։ Այս գործով պարզելու դեռ շատ բան կա, նախաքնությունը շարունակվում է։ Ոստիկանության Վանաձորի բաժնի բազումի բաժանմունքի աշխատակիցները միայն օրեր առաջ օպերատիվ տվյալներ ստանալով էին տեղեկացել, որ Երևանյան 109.24 հասցեից գողություն է կատարվել։ Չնայած որ տարել էին 430 000 դրամ ընդհանուր արժողության նոթբուք ու թվային ֆոտոխցիկ, բայց տանտերերը հայտարարություն չէին տվել։ Ձեռնարկված օպերատիվ հետախուզական միջոցառումն և կատարված աշխատանքների արդյունքում պարզվեց, որ 2013 թվականի ապրիլի 16-ին Վանաձոր քաղաքի բնակիչ Արգան Գառնիկի Քոչարյանը նախապես ուրեմն իր մոտ ունենալով նշված տան բնակարանի բանարին, իմանալով, որ նշված բնակարանում ոչ ոք չկա, մուտք է գործել բնակարան, որտեղից գաղտնի հափշտակել է տել տեսակի նոթբուք և սոնի տեսակի ուրեմն ֆոտոապարատ։ Հայտարություն չտալու պատճառն էլ ճշտվեց։ Բերման ենթարկված Արգամ Քոչարյանը տանու մարդ էր, հաճախ էր այցելում, իսկ ապրիլի 16-ին, տեղեկանալով, որ տանը մարդ չի լինելու, գաղտնի վերցրել էր բնակարանի բանալիները, ու տանն իսկապես մարդ չէր եղել։
Գողոնը հայտնաբերվել ու արգրավվել է։ Արգամ Քոչարյանը կալանավորված է։ Փաստի արդի ոստիկանության Լոռու մարզի քնչական բաժնում հարուցվել է քրեական գործ, կատարվում է նախաքննություն։ Հայաստանի Հանրապետության ոստիկանության ստորաբաժանումներում սկսվել է Զինանոց 2013 օպերատիվ կանխարգելիչ միջոցառումը, որի ընթացքում բնակչության շրջանում տարվում է պրոֆիլակտիկ աշխատանք զենք զինամթերքը կամավոր հանձնելու ուղղությամբ։ Այդ շրջանակներում ոստիկանության Արարատի բաժնում հեռախոսազանգ հնչեց։ Անհայտ քաղաքացուց ազանգ ստացվեց, որ իրեն պատկանող զենք զինամթերքը թողել է Արալես գյուղի գինոգործանի օժանդակ շինության պատի տակ։ Դրանք հայտնաբերելու համար անմիջապես նշված վայր մեկնեց օպերատիվ խումբը և արգրավեց անհայտ քաղաքացու թողած զինանոցը։ Ոստիկանության Արարատի բաժին տեղափոխվեց 1 ականանետ 6 ականներով, 15 հատ F1 տիպի նռնակ 6 պայթուցիչով, նռնակի 7 պայթուցիչ, 15 լուսարձակիչ, 7.62 մմ դրամաչափի փամփուշտներով հերմետիկ փակված մետաղյա արկղ, 14 փամփշտատուփ 12-ը լիցքավորված, 3 ինքնաձիգ և տարբեր դրամաչափի 1700-ից ավելի փամփուշտ։ Հայտնաբերվածն ուղարկվել է փորձաքննության։ Իդեպ, այդպիսի դեպքերում քաղաքացիները պետք է գիտակցեն, որ իրենց թողած զենք զինամթերքը կարող է մինչև ոստիկանների գալը հայտնվել որևէ մեկի, հնարավոր է երեխաների ձեռքում, ու հետևանքը կարող է ողբերգական լինել։ Դրանից խուսափելու համար պարզապես զենք զինամթերքը ներկայացրեք ոստիկանություն։ Կրկին ու նորից հիշեցնենք, որ այդ դեպքում քրեական պատասխանատվություն չի նախատեսվում։ Մնացեք բարյավ, եղեք առողջ, անվնաս և պաշտպանված, կհանդիպենք հաջորդ շաբաթ։ Հաղորդման գլխավոր հովանավորն է Համբիկ Տուրը։ Հաճելի ուղևորություններ հաճելի մարդկանց համար։